Այսինքն արձանագրում ենք, որ Քննչական կոմիտեն խոչընդոտում է Իհարկե, բերման ենթարկվածների Այո, այո, մենք արդեն հաղորդում ենք ներկայացրել 2 ժամ առաջ եւ ոստիկանության, տիկին Ֆանյան, եկեք, հաղորդում ենք ներկայացրել ոստիկանություն, նաև ՄԻՊ-ին ենք իրազեկել, ՄԻՊ-ը մեր ահազանգից 5-րդ ժամը անցավ, բարեբախտաբար մասնագետները ասեցին, որ ժամանել են, հետևի մուտքով կարողացել են վերև բարձանալ։ Ինչ իմանանք։ Գուցե քահանան, որը պիտի բերվեր այստեղ, եւս հետևի մուտքով է ներս մտել եւ դրա համար։ Գուցե, գուցե, գուցե։ Մենք դրա մասին արդեն ասել ենք, որ ամեն ինչ հնարավոր է։ Մեզանից թաքցվում է մեր վստահորդների նույնիսկ արդեն, հա, քիչ առաջ մեր հոգևորականներից մեկը էլի տեղեկացրեց, որ Տեր Օշին Հայրապետյանը նույնպես անհետացել է անհայտ ուղղությամբ։ Ինչ որ սենց բաներ են, առևանգումներ են, հա, տեղի ունենում։ Ցավալի է, հարգելի գործընկերներ, վարվել այս կերպ պետության հետ, ինչ-ինչ, հա, ինչ որ այդպես քաղաքական նկատառումներից ելնելով, սրա պատասխանը հետո մենք բոլորս ենք տալու։ Դրա համար շատ ցավալի է, որ օրենքի, իրավունքի, արդարության եւ արդարադատության նկատմամբ այսպես են վարվում այն անձինք, որոնք դա պահպանելու եւ պաշտպանելու պարտականություն, սահմանադրական պարտականություն ունեն։ Շնորհակալություն։